Bob Chuin. Այսօր պատրաստելու եմ շատ համեղ կոտլետներ ծովախեցգետնի ձողիկներով. Սկանրաժեշտ բաղադրիչներն են 200 գրամ ծովախեցգետնի ձողիկներ, 2 ձու, 2 ճաշի գթալ, թթվասեր, 2 ատամիկ սխտոր, 100 գրամ պանիր, սև և կարմիր աղացած պղպեղներ և 2 ճաշի գթալ ալյուր։ Նախ ձողիկները մանր կկտրատեմ, այնուհետև կտրատված ձողիկները կլցնեմ խորը ափսեի մեջ։ Կավելացնեմ 2 ձու, և 2 ճաշի գթալ թթվասեր։ Կավելացնեմ 2 պճեղ սխտորը, 2 ձու կանցկացնեմ պանիրը։ Այնուհետև կավելացնեմ համեմունքները և 2 ճաշի գթալ ալյուրը։ Եվ լավ կխառնեմ, որպեսզի ստացվի համասեր զանգված։ Ապակի մեջ կլցնեմ բուսայուղը, և ստացված զանգվածը գթալով, կոտլետի տեսք տալով կլցնեմ բուսայուղի մեջ, և 2 կողմից կտապակեմ, և ահա մեր շատ համեղ կոտլետները պատրաստ են։ Պատրաստեք, կարծում եմ կհավանեք։ Այսօր այսքանը, կհանդիպենք։